Ես Արմենուհի Հովսեփյանն եմ։ 33 տարեկանում ընդունվել եմ Թերլեմեզյան, սովորել եմ դիզայն բաժին, այնուհետև մանկավարժական համալսարանում կերպարվեստի բաժինը և մագիստրատուրան ավարտել եմ Երևանի Գեղարվեստի ակադեմիան, դեկորատիվ կիրառական արվեստ։ Քանի որ ընդունվել եմ 33 տարեկանում, շատ մեծ էի բոլոր երեխաներից։ 15 տարի, նույնիսկ ավելի մեծ էի, բայց այնքան այդ տարիքի մեջ էի, ես ինձ հենց այդ 14 տարեկանի ոնց որ կյանքս էի ապրել Թերլեմեզյանում։ Երեխեքը գալիս էին անդադ դասամիջոցներին, իմ հետ խոսում էին ու ասում էին՝ նենց էներգիա ենք ստանում քեզանից, գնում ենք, նկարում ենք, զգում էի, որ սենց շատ են խմբվում իմ շուրջը երեխեքը ու որոշեցի ստեղծել արվեստի կենտրոն։ Մեր կենտրոնում դասավանդվում է և նկարչություն, և կավագործություն, հաճախում են 4 տարեկանից սկսած։ Փոքր երեխային, որ բերում են, հարցնում են՝ սիրողական ա, թե պրոֆեսիոնալ, բայց ես այսպես եմ մտածում, գոնե մինչև 10 տարեկան երեխայի համար պրոֆեսիոնալը հենց նա է, որ թողես ինքը ինչ ուզի նկարի, ինչ միտք ունի նկարի։ Շատ կարևոր ա, որ երեխան այդ կենդանին սարքի, ինչ ուզի ինքը այդ սարքի։ Ինձ ամենից շատ ինչն է ուրախացնում, որ կարողանում եմ ակտիվ պահել արվեստը, շատ-շատ երեխաներ են ոգևորվում, ուրախանում, կարողանում եմ երեխաներին գեղեցիկի մեջ պահել։ Երևի դրանից սիրուն բան չկա։